Պարոն Կասյան, ճիշտ են այդ տեղեկությունները, որ դուք պաշտոնանք եք արվելու եւ ձեզ փոխարինելու եք։ Ես առաջանում եմ, ձեզանից եմ լսում։ Ձեր կենտրոն վարչական շրջանում մի շարք խախտումներ, չարաշահումներ էին արձանագրվել 23-ին, երկու պաշտոնյա կաշառք ստանալու մեղադրանքով ձերբակալվել էին։ Ինչ նորություն կա այդ գործից։ Նորություն չկա, ընթացքի մեջ է, դուք ձեր լրագրողները ոնց որ գալիս են այդ նիստին, իրանցից կարաք իմանաք։ Դուք տեղյակ չեք եղել, թե ձեր ենթականները ինչով են զբաղվում։ Չէ, դուք հիմա եկել եք ուրիշ բան նկարելու, ուրիշ հարցեր եք տալու, կարաք մոտիկանաք ձեր գործողությունները անել։ Շնորհակալություն։ Դուք կենտրոն վարչական շրջանի ղեկավար եք, տեսնում եք ինչ է կատարում այստեղ, ձեզ հետաքրքիր չի մարդիկ որտեղ են Ես, որ ձեզ ճիշտ ասեմ, 36 հեկտարի մեջ կենտրոն վարչական շրջանի տարածքն էլ համտնում, զուտ դրա համար եմ ստեղ։ Այդ մնացածը արդեն կխնդրեմ բնակիչներին, էլի արդեն։ Չէ, փորձում գոնե օգնել բնակիչներին։ Այդ բնակիչները տեղյակ էին, ամեն ինչ չէ տեղյակ։ Երբ որ գործակարգավարական նիստը 2-7-ի է, 2-7-ի ասվել է այսօրի։ Որ առանց վկայականի ապրել են գործակարգավարականներ կարևոր։ 5 տարի իշխանության էիք, նոր որոշվեց, որ պիտի կա։ Ես։ ԿՊ-ն։ Լսում եմ։